Սիրելի ընկերներ, այս անգամ դեռևս Երևանի մասով չեմ խոսելու, ներկայացնելու եմ այլ քաղաքների, բնակարանների միջին գնի անհասկանալի աճ, որովհետեւ պատկերացնեք նորաստեղծ ընտանիքները կամ այսպես ասած այն մարդիկ, ովքեր ցանկանում են դեռևս նոր ամուսնանալ, երկարաձգում են իրենց ամուսնությունը միայն այն պարզ պատճառով, որ չեն կարողանում ձեռք բերել բնակարան։ Եվ ամբողջ խնդիրը նրանում է, որ պետությունը չի կատարել նաև վերահսկողական աշխատանք։ Ներկայացնեմ ձեզ Գյումրիում 2018 թվականին մեկ քառակուսի մետր բնակարանը արժեր 89300 դրամ։ Եվ ամբողջ խնդիրը հետևյալն է, որ 2025 թվականի տվյալներով այն աճել է մոտ 214900, այսինքն մեկ քառակուսի մետր արժե 214900 դրամ։ Հետևյալն է, որ մարդիկ աշխատանքի եւ այլ սոցիալական խնդիրների պատճառով չեն կարողանում ձեռք բերել բնակարան եւ իրենց ամուսնությունը երկարաձգում է։ Ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ պետությունը ինքի հերթին չի վերահսկել այս անհասկանալի բնաճ։ Մեր խնդիրը հետեւյալն է. մենք առաջարկում ենք 20000 բնակարաններ, որտեղ գինը բավականաչափ էժան, ավելի մատչելի կլինի։ Հետեւյալը պետությունը ինքի հերթին պիտի կատարի նաև որոշակի գործառույթներ։ Կառուցապատողին կարող էր տրամադրել տարածքը, ջուրը, գազը, լույսը, օյուղին եւ սահմաններ վերին գնին իշ, որպեսզի այդ գինը չանցներ։ Եվ հետեւյալը, այս պարագայում արդյոք կարող էր նորաստեղծ ընտանիքը, որը ուներ որոշակի սոցիալական խնդիրներ, ավելի մատչելի կերպով գնել բնակարան։ Այո, կարող էր։ Եվ հետեւյալ, այսօրվա կառավարության ներկայացուցիչները մի քանիսին թողարկել, որպեսզի ավելի հստակ ասեն։ Պոնջորյան, Հովանեսյան, Վագրն Անդոքսանյան եւ իրենց նմաններ զբաղված են ինչ-որ խնդիրներով։ Քննադատում են առաջին նախագահային, երկրորդ նախագահային, երրորդ նախագահային եւ մնացած բոլորին։ Բայց այսպիսի հստակ շոշափելի խնդիրների մասին որևիցե լուծող չկա։ Մեր խնդիրը հետևյալն է. դեպի ուժեղ Հայաստան գնալու մեր 5 քայլերից մեկն է, որպեսզի կարողանանք այնպես անել, որ այն ընտանիքները, ովքեր նոր են, դեռևս նոր քայլեր են կատարում, կարողանան ունենալ հստակ պետության կողմից աջակցող ճանապարհ, ոչ թե ծրագրեր, այլ հստակ ճանապարհ։